Ես այսօր ունեմ արտոնություն խոսելու քեզ այդ Ավետարանի ճշմարտությունը։ Ավետարանի ճշմարտությունն այն քաղցր է, թանկ է եւ նաեւ շատ զորավոր։ Այս ճշմարտությունը ունի հատկություն, ոչ միայն հայեցնելու կո ծարավը, փոխելու կո ներսը, այն ունի հատկություն դառնալու հայլի, որ ցույց կտա իրականությունը։ Իրականությունը ամեն ուղությամբ որտեղ որ կփահես այս հայլին քո կյանքի որ բնակավարին աստծո խոսքը որպես ճշմարիտ հայլի գլուսավորի որ ցույց կտա իրական արմատները այս աշխարում կան շատ հայլիներ մարդկանց կարծիքները իրավիճակները բոլորը դառնում են հայլիներ հայլիներ բայց որոնք կարող են լինել ծուռ հայլիներ որոնք ցույց կտան բայց ոչ այն իրականությունը որը գոյություն ունի բայց աստծո խոսքը Մեր Քայլինե, որ ծույց է Տալյան, իրականությունը, որի հեղինակը Աստված է, մեր Տեր Հիսուս Քրիստոսը, այս հայլին ծույցը դա խոր տեղերը քո սրտի, խորունկ տեղերը, որտեղ ոչ մի մարտ, ոչ մի աճք չի կարող թափանցել։ Եվ այս այսօր ուզում եմ, որ միասին մենք վերցնենք Աստծո խոսքը, որպես հայլի ու թույլ տանք, որ նա ծույցտա մեր կյանքը Աստծո աճկերով։ Եվ այսպես ես ուզում եմ խոսեմ մի սխալի մասին, որը ես անվանում եմ անդառնալի սխալ կամ կարելի անվանել անդառնալի մեղք։ Կան շատ սխալներ, որ մենք գործում ենք, մեղքեր, բայց կա մի մեղք, որը անդառնալի մեղք է, որ նշանակություն ունի, ինչպեսի կյանքով ես ապրել։ Եթե այդ բանը քո կյանքում դու բացես թողե։ Եթե այդ բանը քո կյանքում չկա կամ անցել ես քո հոգով ամեն բան փոխվում է։ Ու դրա մար ես ուզում եմ Կարթամ Աստուխոսկից մի հատված այն Հովանեսի ավետարան երրորդ գլխում է գրված։ 17-րդ խոսքը. Որովհետև Աստված իր որդին ճուղարկեց աշխար, որովհետեւ աշխարը դատի։ Հապա որովհետեւ աշխարը նրանով փրկվի նա որ հավատում է նրան, չի դատապարտվի, եւ նա որ չի հավատում, նա արդեն դատապարտված է, որտեւ Աստծո միածին ворդու անվանը չհավատաց։ Այստեղ Աստծո խոսքը մեզ ցույց է տալիս, որ Աստծո ворդին եկավ աշխար ոչ թե այս աշխարը դատապարտելու, այլ փրկություն բերելու։ Եվ եթե մեկ Աստծո ворդու անվանը չի հավատում, նա ոչ թե կդատապարտվի, ասում է, որ նա արդեն դատապարտված է։ Եվ եթե զսում եմ պատմեմ մի օրինակ, ես լսել եմ դրա մասին, պատմությունը հետեւյալն է, որ այն կատարվել է նահանգներում շատ վաղուց։ Մի երիտասարդ տղա, գումար խաղալիս քարտով, տարվում է մեծ գումար։ Եվ այդ պահի ազդեցության տակ վրթոված դիմացինին ատրճանակով գրակում եւ սպանում է։ Նրան բանտարկում են։ Եվ այդ ժամանակ օրենքային սպিসিներ, որ սպանության համար հասնում էր մահապատիժ կախաղան։ Այս երիտասարդի ընտանիքը շատ ճանաչված էր, հարգված, սիրված, եւ բոլոր ընտանիքը հարազատներ, բարեկամներ, բոլոր ճանաչողները միանում են ու ամեն մեկը իր գրությունն է գրում ուղված նահանգապետին խնդրագիրը, որ խնդրում ենք այս երիտասարդին ազատ արձակեք։ Եվ այս մեծ միաբանության զամբյուղը հաստում է նահանգապետին։ Նահանգապետը լինում է Քրիստոնյա, տեսնելով այդպիսի բազմության խնդրանքները արտասվում է։ Եվ որոշում է գրել ներման թուղթը։ Ներման թուղթ իր ձեռքին ունելով նահանգապետը հենց ինքն է հակնում քահանայի շորեր եւ որոշում է մտնել բանդ ու անձամ տալ այդ տղային իր ներման թուղթը։ Նա մտնում է բանդ Ուհի փորայց տղան տեստում է այդ քանայի շորեր հակած բանտապետին չի մանալով որ նահանգապետն է սկսում է բղավել բղավել ասելով գնա այստեղից քո նման երկուսին է արդեն ճանապարել եմ ես չեմ ուզում լսեմ նահանգապետը շարունակում է ուզում է ասի որ թույլ տու որ ես խոսեմ բայց այս տղան ավելի բարձր սկսում է անվայր խոսքեր ասել Այնպես որ նահանգապետը տեսնում է, որ անկամ ի՞նչ է կարողանում խոսալ։ Կախում է գլուխը, շուր գալիս եւ դուրս գալիս։ Կարճ ժամանակ հետո մոտենում է այդ տղային բանդիպետը։ Նայում է այդ տղայի աչքերի մեջ եւ ըսում. «Ինչ մարդ ես դու»։ Քես մոտ եկել էր նահանգապետը, իր մոտ ուներ քո ներման թուղթը, այսինչ հացսրեցիր անել, որ այսպես նահերածավ։ Այս յրիտասարդը հասկանում է թե ինչ է արել խնդրում է որ իրեն բերեն թուխտ ու գրիջ եւ նամակ է գրում նահանգապետին գրում է որ չի հասկացել ինչ է արել ու խնդրում է որ իրեն ների այս նամակը հասնում է նահանգապետի սեղանին նահանգապետը ընթերցում է շուրի տալի նամակը միուս կողմում գրում հետեւյալ խոսքերը որ ես Այևս դրանով չեմ զբաղվում։ Եվ այս նամակը ուղարկում են բանդ։ Որոշ ժամանակ անց հրաապարակում հավակվում է ժողովրդի մեծ բազմություն, որտեղ այդտեղ պետք է լինի դատավճիրը, մահապատիժը։ Ժողովուրդը հավակված берում են այս տղային կախելու։ Եվ այս տղային կախելուց առաջ Դիմում են այս խոսքերը՝ Դու ունես քո վերջի խոսքի իրավունքը։ Ուզում ես ինչ որ բան ասել ժողովրդին։ Եվ այս տղան ասում է՝ այո, ես ուզում եմ։ Եվ դիմում է հետեւյալ խոսքերով. Նայում է ժողովրդի բազմությանը եւ ասում. Մարդիկ, լավ իմացեք, ես չեմ մահանում այսօր նրա համար, որ մեղավոր եմ եղել, որովհետեւ նահանգապետը ներելեր ինձ։ Ես մահանում եմ նրա համար, որ մերժեցի իմ ներումս։ Ինչ զարմանալի խոսքեր։ Ինչ նման է։ Աստված ներեց մեզ, ներեց մեզ բոլորիս՝ իր worth-ու կյանքի գնով։ Եվ այսօր ամենասարսափելի մեղքը, անդառնալի մեղքը այն է, որ մարդ մերժում է այն ներումը որ parkվել է արարիչը, parkվել է աստված իր ворթու կյանքով։ դու կարող ես ունենալ ամեն բան, շահել շատ բաներ, ունենալ շատ ձերբերումներ, ապրել կյանքով, բայց եթե դու մերժում ես աստծո ворթուն այսօր քո կյանքի մեջ։ եթե դու չունես աստծո ձերքը փրկության ուղված քո կյանքի մեջ, ամեն բան փուչ է եւ ունայն ամեն բան կանցնի ու շատ արագ ամեն բան ինչ որ այսօր կարեւոր է ժամանակներ հետո կարող է դառնալ ոչինչ բայց մի կարեւոր բան կա որ դու պետք է դրա կողքով չանցնես դա այն փրկության зерքն է այն ներում աստծո շնորհքը որ ուղղված է քո կյանքի մեջ դա աստծո սիրո ձայնն է դա աստծո սիրո թակոցն է քո սրտին հայտնության մեջ աստծո խոսքը նկարագրում է հետեւյալ խոսքերը որ ահա ես կանգնեմ ու թակում եմ դուռը ով որ լսի իմ ձայն իմ թակոցը բացի ես կմտնեմ իակյանքի մեջ այսօր աստծո որդին բրկության թակոցը հնչում է կո կյանքի մեջ։ Մի գուցե դու ասես, ես ոչ մի թակոց չեմ լսել, բայց թակոցը շատ հասարակ է։ Այն կարող է լինել քո երեխան, որ ամեն անգամ քեզ ասում է Աստծո որդու մասին, եւ դու ասում ես լրի։ Այն կարող է լինել քո հարազատները, քո շուրջը, քոնքերը։ Այն կարող է լինի այսօր այս ուղերձը, որ թակում է քո սիրտը։ Դու կարող ես ասես, մի թե գույց ունի թակոցներ, Այո, կան շատ թակոսներ, որոնց համար դու obacillus-ը սիրտը։ Կան թակոսներ այս աշխարհի, դրանք մեղկի ու սխալների թակոսներն են, որոնք ཐակել են քո սիրտը, այն ཐակել են քո աչքերից, քո զգացմունքներից, քո որոշումներից, եւ դու obacillus-ը քո սիրտը լցվել է այս աշխարհի փխտոր ջրերով, մեղկի ջրերով ու քո կյանքը ապականել է։ Կարա այս տեսի թակոսը Աստվածը շնչում, այն մեղքի թակոցներ կայինի սրտին, որ Աստված աս՝ «Մեր կային, ահա մեղքը դրան մոտ པարկած քեզ է փապակում»։ Բայց դու իշխիր, կայինը բացեց իր սիրտը մեղքի համար, ու մեղքը մտնելով կայինի սրտի մեջ փոխեց ամբողջ կայինի կյանքը, նա սպանեց իր իղբորը։ Դու կարող ես այսել, որ այս ոչ մեկի չեմ սպանե։

Ու եթե դու այսօր հիմա լսում ես ինձ ու ներսում ես լից արժվում ես եւ դու ցանկանում ես ես քեզ հրավիրում եմ աղոթի ինձ այդ սпасված thằng աղոթքը ասա ինձ այդ սիրելի Հիսուս ես բացում եմ իմ սիրտը քեզ համար դու ես իմ փրկությունն ու կյանքը այսօր ես ցույց չեմ տալ այն ներումը որ արժեր քո կյանքը Անծնի իմ կողքով։ Ես ընդունում եմ, որ մեղավոր եմ, եւ ես հավատում եմ քեզ Հիսուս, որ դու վերցրեցիր իմ կյանքի մեղքը, ինձ համար խաչը բարձացար, մահացար, հալություն առար, ու այսօր իմ կյանքը բաց է քեզ համար, մտի իմ կյանքի մեջ, փոխիր իմ ներսը, կյանքը այսօրվանից։ Ես ուզում եմ ապրել քեզ հետ նոր կյանք երկրի վրա եւ ամբողջ հավիտենության մեջ։ Ամեն